Ողջույն ընկերներ, շարունակում եմ 7-րդ դասարանի դասերի տեղադրումը, այս երկու տեքստերը վարություն 18-ը եւ հաջորդը վարություն 19-ի մասին եմ տեղադրելու, հետո նոր կանցնենք մյուս մասերին։ Information on some distinguished musicians in the world, their impact on the music industry and their contributions to the evolution of music is given below. Տեղեկություններ աշխարհի որոշ նշանավոր երաժիշտների երաժշտական արդյունաբերության վրա, նրանց ազդեցությունն ու երաժշտությունը էվոլյուցիայի մեջ նրանց ունեցած ներդրման մասին ներկայացված են ստորև։ Use the information below to introduce your favorite musician. Օգտագործիր ստորև բերված տեղեկատվությունը ձեր սիրելի երաժշտին ներկայացնելու համար։ Match the pictures of the famous musicians with the information about them. Համապատասխանեցրեք հայտնի երաժիշտների նկարները նրանց մասին տեղեկատվության հետ։ Music is a universal language that has the power to bring people together and evoke emotions that transcend cultural and linguistic barriers. Երաժշտությունը համընդհանուր լեզու է, որն ունի մարդկանց միավորելու եւ մշակութային եւ լեզվական արգելքները գերազանցող զգացմունքները առաջացնելու ուժ։ Throughout history, there have been countless musicians who have left an indelible mark on the world with their artistry, creativity and talent. Պատմության ընթացքում եղել են անթիվ երաժիշտներ, ովքեր անջնջելի հետք են թողել աշխարհում իրենց արտիստիկությամբ, ստեղծագործությամբ եւ տաղանդով։ Music has been an integral part of human society for centuries, and great musicians have played a significant role in shaping and defining the course of music history. Երաժշտությունը դարեր շարունակ եղել է մարդկային հասարակության անբաժանելի մասը, եւ մեծ երաժիշտներ նշանակալ դեր են խաղացել երաժշտության պատմության ընթացքը ձևավորելու եւ սահմանելու գործում։ Throughout history, there have been countless musicians who have left the Throughout history, there have been countless musicians who have left an indelible mark on the world music, from classical composers like Bach, Beethoven, and Mozart to modern pop icons like Michael Jackson, Madonna, and Beyoncé. Պատմության ընթացքում եղել են բազմաթիվ երաժիշտներ, որոնք անջնջելի հետք են թողել երաժշտության աշխարհում սկսված դասական կոմպոզիտորներից, ինչպիսին են Բախը, Բեթհովենը, Մոցարտը, մինչև ժամանակակից փոփ սրբապատկերներ, ինչպիսիք են Մայքլ Ջեքսոնը, Մադոննան, Բիյոնսեն։ One of the greatest composers of all time was Johann Sebastian Bach. Բոլոր ժամանակների մեծագույն կոմպոզիտորներից մեկը Johann Sebastian Bachն էր։ Born in 1685 in Germany, Bach was the composer and musician of the Baroque period. Բախը ծնվել է 1685 թվականին Գերմանիայում բարոկո ժամանակաշրջանի կոմպոզիտոր եւ երաժիշտ։ He is widely regarded as one of the most significant and influential composers in the history of classical music, with his works still being studied and performed by musicians around the world. Նա լայնորեն համարվում էր դասական երաժշտության պատմության մեջ ամենանշանակալից եւ ազդեցիկ կոմպոզիտորներից մեկը, որի ստեղծագործությունները դեռ ուսումնասիրվում եւ կատարվում են ամբողջ աշխարհի երաժիշտները։ Bach composed a vast amount of music, including cantates, oratorios, organ works, and concertos, and his music is known for its complex harmonies and contrapuntal style. Բախը ստեղծագործել է հսկայական քանակությամբ երաժշտություն, ներառյալ կանտատներ, օրատորիաներ, երգեհոնային գործեր, կոնցենտրատներ եւ նրա երաժշտությունը հայտնի է իր բարդ ներդաշնակություններով եւ հակապունկտուալ ոճով։ Կանանք հաջորդի մասին խոսել։ Another towering figure in classical music was Ludwig van Beethoven. Դասական երաժշտության մեկ այլ բարձրակարգ դեմք էր Ludwig van Beethoven-ը։
Born in 1770 in Germany, Beethoven was a pianist and composer of the classical and romantic periods. Բեթհովենը ծնվել է 1770 թվականին Գերմանիայում դասական և ռոմանտիկ շրջանների դաշնակահար և կոմպոզիտոր։ He is considered one of the most significant composers in the history of Western classical music, and his music has been a source of inspiration for countless musicians and composers. Ուրեմն նա համարվում է արևմտյան դասական երաժշտության պատմության ամենանշանակալի կոմպոզիտորներից մեկը և նրա երաժշտությունը ոգեշրջման աղբյուր է դարձել անթիվ երաժիշտների և կոմպոզիտորների համար։ He has known for his powerful and emotional symphonies, including his 9th symphony. Նա հայտնի է իր հզոր և զգացմունքային սիմֆոնիաներով, ներառյալ իր 9-րդ սիմֆոնիան։ Despite going deaf in his later years, Beethoven continued to compose music. Չնայած իր վերջին տարիների խուլ լինելուն, Բեթհովենը շարունակեց երաժշտություն ստեղծելուն։ Wolfgang Amadeus Mozart was a child prodigy who began composing music at the age of 5. Wolfgang Amadeus Mozart-ը հրաշամանուկ երեխա էր, ով սկսեց երաժշտություն ստեղծել 5 տարեկանում։ He is considered one of the greatest composers of the classical era and is known for his intricate and complex compositions. Նա համարվում է դասական շրջանի մեծագույն կոմպոզիտորներից մեկը և հայտնի է իր բարդ ու ինտրիգացված ստեղծագործություններով։ His most famous works include his operas such as The Marriage of Figaro and the Don Giovanni and his Requiem Mass in D minor. Նրա ամենահայտնի ստեղծագործություններից նրա օպերաները, ինչպիսիք են Ֆիգարոյի և Դոն Ջովանի ամուսնությունը և Ռեկվիեմի պատարագը մինորում։ Elvis Presley is known as the king of rock and roll. Elvis Presley is one of the most iconic musicians in history. Elvis Presley-ն հայտնի է որպես rock and roll-ի արքա։ Elvis Presley պատմության մեջ ամենանշանավոր երաժիշտներից մեկն էր։ He was a singer, songwriter and actor who rose to fame in the 1950s. Նա երգիչ, երգան և դերասան էր, ով հայտնի դարձավ 1950-ական թվականներին։ His unique blend of rock, country and blues music helped shape the genre of rock and roll, and his energetic performances and signature style continue to influence musicians today. Ռոքի յուրահատուկ և ձևավորված ժանրը օգնեց ձևավորել նոր ժանր, rock and roll-ի ժանր և նրա եռանդուն կատարումների ֆիրմային ոճը, որոնք շարունակեցին ազդել երաժիշտների վրա մինչև այսօր։ Հաջորդը խոսենք The Beatles-ի մասին։ The Beatles were a British rock band that formed in the early 1960s. Beatles-ը բրիտանական ռոք խումբ է, որը ստեղծվել է 1960-ականների սկզբին։ Composed of John Lennon, Paul McCartney, George Harrison and Ringo Starr, the Beatles are considered one of the most influential bands in history. John Lennon-ից, Paul McCartney-ից, George Harrison-ից և Ringo Starr-ից կազմված Beatles-ը համարվում է պատմության ամենաազդեցիկ խմբերից մեկը։ Their music was a mix of rock, pop and folk influences, and they were known for their innovative songwriting and harmonies. Նրանց երաժշտությունը ռոքի, փոփի և ֆոքի ազդեցությունի խառնուրդ էր, և նրանք հայտնի են իրենց նորարարական երգերով և ներդաշնակությամբ։ Some of their most famous songs are Hey Jude, Let It Be, and The Heart of Day's Night. Նրանց հայտնի երգերից էին Hey Jude, Let It Be և Hard Day's Night.
Եվ վերջինը Michael Jackson-ի մասին։ Michael Jackson was a singer, songwriter and dancer who is considered one of the most iconic pop stars of all time. Michael Jackson-ը երգիչ, երգահան եւ պարող էր, ով համարում էր բոլոր ժամանակների ամենանշանավոր փոփ աստղերից մեկը։ He rose to fame in the 1980s with his album Thriller, which remains one of the best-selling albums of all time. Նա համբավ ձեռք բերեց 1970 թվականը իր Thriller ալբոմով, որը մնում է բոլոր ժամանակների ամենավաճառվող ալբոմներից մեկը։ Jackson was known for his electrifying performances, unique dance style and catchy pop songs. Jackson-ը հայտնի է իր հուզիչ կատարումներով, յուրահատուկ պարային ոճով եւ գրավիչ փոփ երգերով։ Այսքանը